Եվրոպան փորձում է անօրինական միգրացիայի բեռը տեղափոխել իր սահմաններից դուրս։ Իտալիան առաջարկում է անվտանգ համարվող երրորդ երկրներում ստեղծել կենտրոններ, որտեղ Եվրամիությունից վերադարձի ենթակա օտարերկրացիները կսպասեն իրենց ապաստանի դիմումների եւ ներգաղթային փաստաթղթերի քննության ավարտին։ Հնարավոր երկրների ցանկում աֆրիկյան ու ասիական մի շարք պետությունների հետ նշվում է նաեւ Հայաստանը։ Նախատեսվում է Եվրամիությունից դուրս ձևավորել կենտրոնների ցանց անօրինական ներգաղթյալների վերադարձը կազմակերպելու եւ միգրացիոն հոսքերը կառավարելու համար, իսկ ծրագրի ֆինանսավորումը առաջարկվում է իրականացնել Եվրամիության միջոցներով։ Մասնագետները սակայն այն կարծիքին են, որ ներգաղթյալների մեծ հոսքը կարող է հանգեցնել երկրում հանցավորության աճին։ Ազգային անվտանգության խնդիր կա, էլի միգրանտների այդքան մեծ քանակությունը մի երկրում, բնականաբար ուղարկում են առաջարկում են երկիր, որին վստահում են, Հայաստանը, որ եվրոինտեգրման ուղին է վերցրել, դրա համար Հայաստանը ուզում առաջարկեն, պետք է առանձին պայմանավորվել, որ Հայաստանը իրանց ընդունի։ Որևէ կենտրոն Հայաստանում չի կարող ստեղծվել միայն Եվրամիության կամ Իտալիայի որոշմամբ, նշում են փորձագետները, քանի որ Հայաստանը Եվրամիության անդամ չէ եւ նախաձեռնության իրականացումը պահանջելու է Հայաստանի իշխանությունների համաձայնությունը եւ համապատասխան միջազգային պայմանավորվածություն։ Փորձագետները նկատում են, որ ֆինանսական աջակցությունը իրականացվել է այն նպատակով, որպեսզի շահագրգռեն այն պետություններին, որոնք կհամաձայնեն ընդունել փախստականներին։ Հնարավոր ներգաղթյալների թվում, ըստ փորձագետների, դժվար թե գտնվեն բժիշկներ, ուսուցիչներ կամ գիտնականներ, այսինքն հիմնականում լինելու են միջին կրթվածության մակարդակի քաղաքացիներ, որոնք այժմ լուրջ խնդիրներ են ստեղծում հենց Եվրոպայի համար։ Հիմա եվրոպական պետությունները ունեն իսկապես իրենց համար գոնե թե ազգային նկարագիր պահպանելու, թե ազգային դեմք պահպանելու, թե եվրոպական պետություններում միգրացիոն հոսքերը կառավարելու խնդիրներ, եւ այս նախաձեռնությունը մեծ առումով նպատակ ունի եվրոպական միության պետությունների խնդիրները լուծել, որովհետեւ միգրացիոն հոսքերը հնարավոր է այնպիսի իրավիճակ ստեղծվի, որ գոյաբանական խնդիր առաջացնեն եվրոպական պետությունների համար։ Արտաքին գործերի նախարարությունից ժամին հայտնեցին, որ նման նախաձեռնության մասին տեղեկություն իրենց հայտնի չէ։ Մեզ նման առաջարկ չի արվել, մեզ հետ նման հարց չի քննարկվել, այս մասին ասաց արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Անի Բադալյանը։ Վերլուծաբանների գնահատմամբ սա նշանակում է, որ Երևանը պաշտոնական առաջարկ առայժմ չի ստացել։ Նրանք կանխատեսում են միգրացիոն մեծ հոսքերի ավելացում նաև Հայաստանի հարևան երկիր Իրանից։ Պետք է հասկանանք, որ Իտալիան մեր տարածաշրջանում Ադրբեջանի ամենասեր դաշնակիցներից մեկն է, գործընկերներից Եվրոպական միությունում հիմնական գազի գնորդը ադրբեջանական հենց Իտալիան է։ Չի բացառվում, որ իտալական առաջարկության հիմքում ադրբեջանական ուժում է կապված Իրանի հետ հնարավոր զարգացումների մասին։ Մասնագետների գնահատմամբ իտալական առաջարկի ընդունումը դեռևս կանխորոշված չէ, իսկ Հայաստանը ծրագրում կարող է ընդգրկվել միայն պաշտոնական բանակցությունների եւ իր համաձայնության դեպքում։ Նրանց կարծիքով հնարավոր որոշումից առաջ անհրաժեշտ է գնահատել դրա իրավական, անվտանգային եւ սոցիալական հետևանքները։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։